Եւ չեմ կարողանում հասկանալ դրդապատճառը, թե ինչու են Իտալիայի որդեգրված երեխաները վաճառված, իսկ մյուս երկրներինն է ոչ։ Որդեգրման գործընթացը նույնն էր, գումարները նույնն էին, վճարում էին բոլոր երկրները։ Իրապես չեմ հասկանում, գուցե դատախազությունն այլ փաստեր ունի, որ իտալացիներին երեխաներ վաճառվել են, մյուս երկրներին ոչ, բայց միևնույնն է, այս երկար տարիներ ձգվող անվերջանալի պատմությունը արդեն 6 տարի է ոչ մի հանգուցալուծում չի ստանում, որովհետև ոչինչ չկա։ Գուցե ժամանակն է արդեն փակել այս գործը։ Ես առաջինն անհանգստանում եմ իմ զավակների համար։ Եթե իմ աղջիկներն իմանան այս գործի մասին, այս պարագայում ճիշտն ու սուտն այլևս կարևոր չէ, ինչպիսին է լինելու իմ զավակների արձագանքն այս բամբասանքներին։ Երեխաներս կարող են մտածել, որ ես իրենց որդեգրել եմ ոչ թե սիրուց դրդված, այլ գնել եմ որպես ապրանք։